ասում եմ 5 րոպե ունեք, ես պիտի բացատրեմ։ Հա, շուտ ձևի չեմ կարող ասեմ, որտեվ Քրիստին Արզումանյանը 5 րոպե ժամանակ է խնդրում ներկայանալիս, ասում է թե ինչով է զբաղվում կամ որտեղ է ապրում։ Քրիստինը այս երեկո Ուլիխանյան ակումբում ֆլամենկո է պարում։ Մինչ ակումբ գալը Տորոնտոյում գործող ընկերության համար հաշվարկներ է արել։ 20 տարի զբաղվել է հաշվապահությամբ։ Ժամանակակից տեխնոլոգիաները, ինտերնետը թույլ են տալիս գտնվել Հայաստանում ու վարել Կանադայում գտնվող ընկերության հաշիվները։ Արդեն 10 տարի է ֆլամենկո է պարում։ Տարվա 3 ամիսն անցկացնում է Իսպանիայում, օրը 5 ժամ պարի դասերի է մասնակցում։ Տարվա մյուս մասն անցկացնում է Կանադայում ու Հայաստանում։ Սիրում է հյուրընկալվել հարազատների մոտ։ Շատ տարբեր է։ Պարը մեկում հաշվապահություն են կոմ, սենց լավ իրար քաշում են։ Շատ սրտով բարեր են, որտեվ էս երկերը, որ իրանք սարքան, միշտ իրանց կյանքների մասին էր։ Չնստան, որ մտածեն մենք ֆլամենկո ենք սարքելու, որ համեր կանեն, չէ, էս ֆլամենկոն են բաներն է, որ իրանց տան մեջ երգումին, որ իրանց սիրտը բացին, որ դու բեմի վրա սկսում ես երգել կամ պարել ֆլամենկոն, այդ ազգումքը պիտի, ինչ են ասում, 10 մարդկանց։ Los Locos խմբի մյուս հյուրը բասկիթարահար Ալեն Ժանն է։ Մարսելում նաև դասական կիթառ ու դաշնամուր է նվագում, կոմպոզիտոր է։ Ֆրանսաբնակ մեր հայրենակիցը 10 ամիս առաջ է սկսել հայերեն սովորել։ Ընկերները հասցրել են Ղարաբաղյան բարբարին ծանոթացնել, պատրաստվում է փսակադրվել Սաղմոսավանքում։ 7 ամիս առաջ սկսել եմ նվագել Los Locos-ի հետ, ֆլամենկո խումբ։ Այդու ամեն ինչ լավ է, լոխ լավ է։ Շուտով կմուսնանամ Հայաստանում, Սաղմոսավանք։ Los Locos-ի հնաբնակները կախոնահար Աշոտ Ոսկանյանն ու կիթառահար Տիգրան Այվազյանն են։ Տիգրանը պատմեց, որ իրենց դասախոսի Հակոբ Ջաղասպանյանի հետ ներկայացել են տարբեր երկրներում, խմբով Ֆինլանդիայում փառատոնի են մասնակցել։ Երաշտությունը իր կյանքի առօրյայի բաղկացուցիչն է, իսկ ֆլամենկոն էներգիայի աղբյուր։ Այդքան էներգիա, այդքան էմոցիա, այդքան կրակ, այդքան սեր, ատելություն, դժբախտություն, այդ ամեն ինչը մի հատ սենց բուկետ է, էլի, որ ամեն մեկը զգում է ու փորձում ես մաքսիմալ փոխանցել հանդիսատեսին։ Այս երեկո հնչած իսպանական երաժշտության հեղինակը Տիգրանն է։ Հայերը իսպանական երաժշտության ոճով ստեղծագործում են, կատարում ու զարմացնում։ Ֆլամենկոն ինքը իրանով իմպրովիզացիա էլ է, կարելի է վերցնել ինչ-որ մի ֆալսետա, այսպես ասած, թեմա, եւ դրա վրա իմպրովիզացիաներ հետո անել, ոնց որ անում են նաեւ իրենք։ Ասեմ, Տիգրանի ստեղծագործությունները, որ լսում են, շատ արձագանքները շատ հետաքրքիր են, որտեվ բոլորը զարմանում են, որ Հայաստանում ու կարելի է ստեղծագործել ֆլամենկոյի մեջ։ Աշոտի խոսքով յուրաքանչյուր մարդու մեջ կրակ կա, իրենք այս երաժշտությամբ փորձում են արթնացնել այդ կրակը։ Նա պերուական գործիք է նվագում, որ օգտագործում են իսպանացիները, կախոն թարգմանաբար արգղ է նշանակում։ Ալգերիաս կատարմամբ երաժիշտները ուրախություն պարգևեցին։ Ալգերիաս իսպաներեն հենց ուրախություն է նշանակում։ Սիգրիասն էլ տխուր ու ծանր երաժշտություն է։ Ֆլամենկոն իսպանական ժողովրդական երաժշտապարային ոճ է, Անդալուզիայում է սկիզբ առել։ Այս պարն ու երաժշտությունը 2010-ին հայտնվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուշադրության կենտրոնում։ Միջազգային այդ կառույցը ներառել է արժեքների ցանկում ու հատուկ կարգավիճակ է տվել։ Սա Վիկիպեդիան է ներկայացնում, իսկ Ուլիխանյան ակումբում ֆլամենկո կատարողները նշում են, որ ճշգրիտ դժվար է ասել, թե որտեղ կամ ինչպես է սկիզբ առել ֆլամենկոն։ Որոշ տեղեկությունների համաձայն, ավելի քան 1000 տարի առաջ Հնդկաստանից մարդիկ ճանապարհ են ընկել Եվրոպա, հաստատվել Իսպանիայում, և մշակույթների խաչվելուց առաջացել է ֆլամենկոն։ Աննա Թամրազյան, Հայկ Խլախյան, Ձայնագիր։